Ու դրանից առաջ, գիտեք, խոսք կա գրած, դրանից առաջ ասում է սուտ մարգարեներ կգան, որպեսզի մոլորեցնեն։ Եւ դրանից հետո գրված ով որ մինչեւ վերջ համբերի կփրկվի։ Բայց այդ խոսքերը, այդ երեք խոսքերը իրար հետ են։ Եւ շատերի սերը անօրենության պատճառով կսառի։ Վտանգ կա, եթե մենք տեսնում ենք մեր սերը սառելը ճշմարտության հանդեպ, երբ էլ դուր չի գալիս մեզ Տիրոջ խոսքը, դուր չի գալիս, երբ մեզ հանդիմանում են, դուր չի գալիս ուղղող, շտկող խոսքը, մեզ դուր է գալի զվարճանքը, մեզ դուր է գալի մեզ փայփայեն, մեր գլուխը շոեն, մեզ դուր չի գալիս, վտանգ կա դրա մեջ, ահավոր վտանգ կա։ Երբ մենք արդեն չենք դիմանում երկար, մարդը իր ժամն նայում, կեսը քնում են, կեսը երբ պտի պրծնի, ես հավաքույթը գնամ, հանգստանամ։ Երբ պտի ու սկսում ենք քննադատ դառնալ աղոթքի մեջ, երգի մեջ, նվագի մեջ, քարոզիչի քարոզի մեջ, սկսում ենք կեղտ բռնել։ Սա նշան արդեն, որ մեր սերը սառել է։ Հələ հիշի քո առաջի օրը։ Հիշի քո առաջի օրը, հիշի քո այն սկզբի տարիները։ Դու ինչ որ մեկի վարդապետության, քարոզի կամ իմաստի վրա հարցեր ունեիր, թե քեզ հետաքրքրում էր մենակ Տերը, իր ներկայությունը։ Հա։